Մեր համար այսօր կրկնակի տոն է, որովհետև ոչ միայն ցանցի 6-րդ սրահն է բացվում, այլև մեր առաջին քայլն է մայրաքաղաքից դուրս, և պատահական չէ, որ այդ քայլը արվել է դեպի հայրաքաղաք։ Ավտոսան խանութների ցանցն այսուհետ հասանելի է նաև Գյումրիում։ Վազգեն Սարգսյան 15 կոտորակ 2 հասցեում բացվեց ընկերության մարզային առաջին մասնաճյուղը։ Խանութ սրահը ճապոնական, գերմանական, եվրոպական և ամերիկյան ավտոմեքենաների պահեստամասերի ամենալայն ու որակյալ տեսականու առաջարկով է եկել Շիրակի մարզ և հնարավորություն է տալիս որակյալը ձեռք բերել անմիջապես ներկրողից։ Ավտոսան ընկերությունը ստեղծվել է 2008 թվականին և արդեն մոտավորապես 18 տարվա ընթացքում մեկ փոքր սրահից դարձել է, արդեն ունենք 6 խանութ սրահ, 2 տեղ սպասարկման կենտրոն, յուղման կետ, և սա ընդամենը սկիզբն է, զարգանալու ենք, շարունակելու ենք աճել, ծավալվել։ Ավտոսան ընկերությունը հայտնի է մեքենաների պահեստամասերի, յուղերի և հավելանյութերի մեծածավալ ներկրումներով և իրացմամբ։ Գյումրիի նորաբաց խանութ սրահն իր տարածքով ամենամեծն է եղած մասնաճյուղերից։ Տարածքն ընդարձակ է ու դասավորված հարմարավետ։ Հանդիսանում է ավտոպահեստամասերի և յուղերի համաշխարհային հայտնի ու ճանաչված 20 ապրանքանիշների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Մենք հանդիսանում ենք պաշտոնական ներկայացուցիչը համաշխարհային բրենդերի, ինչպես KYB, NGK, Meyle, NIBK, Bardahl և այլն, հա, և այս բրենդերը, որոնք որ ես շեշտեցի, բավականին տարածում ունեն, հայտնի են աշխարհում, և այստեղ ինչով է լավ, որ սպառողը հենց հնարավորություն են ունենում հենց անմիջապես ներկրողից գնել մատչելի և երաշխիքով այդ բրենդերի ապրանքները։ Ճապոնական NIBK ունենք, ինքը արգելակման համակարգն է արտադրում, Bardahl ունենք, շատ ճանաչված է Bardahl-ը, GS Asakashi բրենդ ունենք, ինքը ֆիլտրների մեջ է շատ զարգացած։ 555 բրենդը ունենք, Meyle-ն ունենք, Lynx-ն ունենք, շատ են, NGK-ն ունենք, դա աստված հեսա մի 2-3 ամսից էլի բրենդ կավելանա։ 18 տարվա մասնագիտացված հարուստ փորձն ու հմտությունները, որակյալ ապրանքը այն երաշխիքն են վստահության, որ կուտակել է Ավտոսան ընկերությունը։ Սպառողին առաջարկվողը բոլոր բրենդների օրիգինալ տարբերակներն են։ Ավտոպահեստամասեր, յուղեր, մարտկոցներ և ավտոսպասարկման համար ամեն ինչ կա այստեղ։ Մանրածախ վաճառքից բացի Գյումրիի խանութ սրահից կատարվում են մեծածախ մատակարարումներ տեղ սպասարկման և յուղման կետերին ու գործընկեր խանութներին։ Բոլոր խանութների ու սերվիսների հետ պատրաստ ենք համագործակցել ու եկել ենք հենց այդ նպատակով, որ ոչ թե խանգարենք, այլ համագործակցենք բոլորի հետ։ Գյումրիում վաղուց ունենք գործընկերներ և կարծում եմ Գյումրիում հայտնվելով մեր համագործակցությունը ավելի ինտենսիվ կդառնա, ավելի մասշտաբը կմեծանա։ Շատ կարևոր եմ համարում, որ Գյումրիում ներդրումներ են իրականացվում և աշխատատեղեր են ստեղծվում։ Գյումրիում Ավտոսանը միայն խանութ սրահով չի սահմանափակվելու։ Ցանցում ունենալով նաև տեղ սպասարկման կենտրոններ և յուղման կետեր, առաջիկայում մարզային մասնաճյուղում ևս կգործեն այս ծառայությունները։ Այս ընկերության խմբի մեջ են մտնում նաև էլեկտրական մարդատար և բեռնատար մեքենաներ ներկայացնող EV Center ավտոսրահները։ Ավտոսան ընկերության խմբում նաև մենք ունենք EV Center ավտոսրահների ցանցը, որը որ ներկայացնում է էլեկտրոմոբիլների, մարդատար և բեռնատար էլեկտրոմոբիլների ավտոսրահներ, հա։ Մենք հանդիսանում ենք Hudson էլեկտրական բեռնատարների պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում և դեկտեմբեր ամսին նաև կբացենք NIO և Onvo բրենդերի պաշտոնական ներկայացուցչությունը Հայաստանում, դա կլինի Երևանում, Գրիգոր Լուսավորիչ 7 հասցեով։ Ավտոսանի Գյումրիի խանութ սրահը առաջին, բայց ոչ վերջին մարզային մասնաճյուղն է լինելու Հայաստանում։ Համոզված եմ, որ շուտով հասանելի են լինելու մյուս մարզերում ևս։ Մարինե Դերբինյան, Ռուբեն Գալստյան, Հորիզոն։